փաստորեն երկարաձգվեց կալանքը, ձեր դիտարկումներն ու գնահատականը։ Թեև այս իշխանության ժամանակահատվածում այսպիսի խայտառակ դատերի շատ ենք ականատես եղել, մեր միայն խաբման միջոցին, բայց առիթով հատկապես Նարեկ Սամսոնյանը բավականին ծավալուն ելույթ ունեցավ ողջ գործի, դրա նախապատմության հետ կապված, նույնիսկ ուժայինների գործողությունին, որը նրա տանը իրականացրել էին։ Իմ կարծիքով ամբողջությամբ այս գործը փշրված էր բոլոր ներկաների համար, նույնիսկ այն մարդկանց, ովքեր չունեն իրավաբանական կրթություն, բայց պրոցեսների գնահատելու համար ունեն նվազագույն տրամաբանություն, բոլորի համար էլ պարզ է, որ ոչ միայն այնտեղ գործ գոյություն չունի, այլ իշխանությունն ունի երկու հստակ խնդիր։ Առաջինը կալանքը որպես պատիժ օգտագործել եւ երկրորդը հնարավորինս երկար Նարեկին եւ Վազգենին պահել ճաղերի ետևում, որովհետեւ գործի հետ կապված սա մի փոքր երևի բան կլինի, չափազանցություն է գործ անվանել առհասարակ, բայց սրա ողջ էության եւ բովանդակությունը այս 2 ժամվա ընթացքում ամբողջությամբ փշրված էր եւ դատարանի որոշումը ընդամենը մեկ բանի մասին է խոսում, տրված է կոշտ հանձնարարական տղաներին պահել անազատության մեջ եւ փաստացի դատարանը այդ պահանջը կատարել է։ Շնորհակալություն։ Հարգելի հետևող։